Il va arrêter. Իրանք իրականում մի կտոր են, բայց որ իդեան տենց է, որ ինքը քանի որ ինքը հողից է դուրս գալի, հողից է ծնվում, ինքը հողի մեջ պետք է տեղավորվի, հետո դուրս գան դեղից։ Ու մյուս կտորն էլ պետք է մի հատ ուրիշ տարածության մեջ լինի, իմ այստեղ փոքր տարածքի մեջ կդնենք, բայց մյուս կտորը տեղափոխել ենք Թումո, այնտեղ պետք է ցուցադրենք։ Օբյեկտը մի հատ, որը հողից պետք է դուրս գա, այս հողից պետք է դուրս գա, հետո շարունակում այդ ուրիշ հողի վրա, հետո տենց ամբողջ մոլորակում պետք է կտորներ լինեն, որ մեզ պրոստի հիշացնեն, որ այդ նույն կտորն է, որը ես տեսել եմ այնտեղ, հետո ես էլ կարամ տեսնեմ մի հատ ուրիշը, բայց իրանք իրականում մի կտոր են բոլորը, ասում մասիկներ ես կտեսնես տարբեր, տես որտեղ որ կարաս պրոստը լինես, էլի ոչ Հայաստանում։ Ինքը կոնստրուկտիվ առումով, հա, ուրբանիստական բան ունի իր մեջ։ Միակ բանն է, որ մեզ շրջապատում է, ամենամոտիկ բանն է, էլի։ Մենք դրա մեջ ապրում ենք պրոստե։ Ես մեր մարմիններից սա չունեք, ես իմ մարմինի հարաբերություն և ես շենքի հարաբերությունը ես պատկերացնում եմ, էլի, ինքը ոնց է։ Ասենք իմ մարմինի հարաբերությունը մոլորակի հարաբերության հետ, կամ իմ մարմինի հարաբերությունը ձեր մարմինի հարաբերության հետ, այդ ինչ-որ սենց բան կա, չէ, հարմոնիայի զգացողություն կա, որ մենք սենց, ասենք, որ մի հատ շենք պրոստը դուրս չի գալի, ասում ես դուրս չի գալիս, բայց իրականում այդ հարմոնիան է, որ չկա, դրա համար քեզ դուրս չի գալիս, իսկ երբ որ մի հատ կառուցվածք տեսնում ես, ասում ես, վաու, ես ինչ լավ է, այդ նշանում է, որ դու քեզ հարմոնիայի մեջ տեսար դրա հետ։ Իսկ իմ աստային առումով տենց ավելի միասնական բան ունի, որ մարդիկ տենց իրականում տարբեր չեն իրարից, էլի, իրանք նույն կտորներն են, պրոստը ցրված տարբեր մոլորակի տարբեր անկյուններում։ Ես ստեղ օգտագործել եմ այս շարունակական բանը, որ նույն, հա, հողի հետ կապված, որ ստեղ կարածնվի և ուրիշ տեղ կարածնվի, հետո կարա միա լեռից դուրս գա պրոստը, բայց իրանք սա իրար հետ կապված, ոնց որ մենք հիմքում բոլորս իրար հետ կապված ենք, ես դուք այնտեղ չինացին, այնտեղ ճապոնացին, այնտեղ ռուսը, այնտեղ թուրքը, բոլորս իրար հետ սենց հիմքում կապված ենք, բայց սենց ազգային պոլիտիկ բաներով, սենց, օ, ես քեզ ատում եմ, օ, եթե դու հայերեն չես խոսում, դու իմ թշնամին ես աստեղ, մի վարկյան փորձել դուրս գալ, էլի, մտածելակերպից։